Լիլիթ Սարգսյանն ունով Facebook-յան օգտատերը իր էջում գրել է. Լրագրող Արմինե Ճաղարյանի էջում վերջինիս մահից օրեր անց տեսանյութ հրապարակվեց. Որքան են տարօրինակ է։ Տեսանյութ հրապարակելու փաստը շահարկվեց, հանդիպեցի տարբեր մեկնաբանությունների։ Գուցե ողջ է, ով է հրապարակել և այլն։ Ժողովուրդ, լուրջ, դուք ձեր հորինած հեքիաթներին հավատում եք։ Արմինեի էջում տեսանյութ հրապարակել են հարազատները բնականաբար։ Այստեղ ինչ մոգական բան կա, որ ամեն ինչից կինո եք դարձնում։ Բայց միևնույն ժամանակ մի այլ ուրախացնող փաստ արձանագրեցի։ Արմինեին բոլորը սիրում էին, ու անգամ անծանոթների համար վերջինիս մահը ծանր էր ու ողբերգական, գրել է Facebook-յան օգտատերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։